Նա միշտ առանց կոշիկների էր խաղում բակում։ Բոբիկ, բրազիլացիների լեզվով ասած, Պելադա։ Պելադա Էդսոն Արանտես դո Նացիմենտոին սկսեցին անվանել ուղակի Պելե։ Ֆուտբոլը Պելեի համար կրոնի պես էր։ Ես խոնարհվում եմ գնդակի առաջ, պաշտում նրան Աստծո պես, ասում էր Պելեն ու ցավում, որ շատերը մտածում են, թե գնդակը միայն հարվածելու համար է։ Մինչդեռ ինքը սիրում էր գնդակը, հոգ տանում նրա մասին։ Ինչպես երաժշտության մեջ կամ մեկ Բեթովեն, այնպես էլ ֆուտբոլում միայն մեկ արքա կա՝ ես, ինքն իր մասին ասում էր Պելեն, անկաշկանդ հայտարարում, որ աշխարհում այլևս երբեք Պելե չի ծնվի։ Հարցազրույցներից մեկում էլ, երբ իրեն համեմատել էին Ռոնալդինյոյի հետ, պատասխանել էր. «Այո, Ռոնալդինյոն ավելի բարձր է, քան ես, ուղիղ 4 սանտիմետրով»։ Այսքան ինքնավստահ լինելու իրավունք Պելեն վաստակել է, կարծում են քննադատները։ Նա պատմության մեջ միակ ֆուտբոլիստն է, որ աշխարհի չեմպիոն է դարձել դեռ 17 տարեկանում։ Միակը, որ աշխարհի եռակի չեմպիոն է, լավագույն ռմբարկուն Բրազիլիայի հավաքականի պատմության մեջ։ Նրա գոլերի ռեկորդային թիվը 40 տարի չի հաջողվել գերազանցել ոչ մի ֆուտբոլիստի։ Կարիերան սկսելուց ընդամենը 10 տարի հետո Պելեի խփած գոլերի թիվը գերազանցել է 1000-ը։ 20-րդ դարի լավագույն ֆուտբոլիստը, ֆուտբոլի արքան ու ֆուտբոլի հոմանիշը։ Այսօր Պելեի հարազատներն ու Բրազիլիայի ժողովուրդը ցավակցություններ են ստանում աշխարից։ 82 տարեկանում Պելեն հրաժեշտ է տվել կյանքին։ Կորկովադո լեռան գագաթից, Հիսուս Քրիստոսի արձանի մոտից հարգանքի տուրք ենք մատուցում մեր թագավորին։ Բրազիլիայի դրոշի գույներով ենք լուսավորել Հիսուս Քրիստոսի արձանը, որովհետև Պելեն Լատինական Ամերիկայի ու ամբողջ աշխարհի ֆուտբոլի աստվածն է։ Պելեն մահացել է Սան Պաուլոյի հիվանդանոցում։ Բժիշկները 1 տարի առաջ հաստաղիքի քաղցկեղ էին հայտնաբերել ու վիրահատել ֆուտբոլիստին։ Հետո քիմիաթերապիայի բուժում էին նշանակել, սակայն չարորակ ուռուցքը թափանցել էր նաև լյարդ և թոքեր։ Պելեն ստիպված էր պայքարել 3 ուռուցքի դեմ։ Մոտ 1 ամիս առաջ նրա օրգանիզմը սկսել էր չարձագանքել քիմիաթերապիային։ Դեկտեմբերի 22-ին Պելեի առողջական վիճակը կտրուկ վատացել էր։ Դեկտեմբերի 29-ի լույս 30-ի գիշերը Պելեի դուստրը հայտնեց հոր մահվան լուրը։ Երորյա սուք է հայտարարվել Բրազիլիայում։ Պելեի երկրպագուները իրար մխիթարում են լեգենդին ցիտելով։ Պելեն չի մեռնում, Պելեն երբեք չի մեռնելու, նա միշտ է լինելու։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։